Իմ ելույթը երևի կարճ կստացվի, ավելի կարճ, քան ես կուզենայի կստացվի, որովհետև իմ ելույթի 70%-ը ես չեմ կարող ասել այստեղ, համոզված եմ, դու գիտեք ինչի մասին է խոսքը, դա կարող է վնասի որոշ հարցերին։ Ես ենթադրում եմ, որ մենք փակ քննարկումներ կունենանք, որովհետև որոշ հարցեր պետք է փակ քննարկենք։ Հիմա նայեք, քաղաքական հարցը ես չքննարկեմ։ Ես փորձեմ ազնիվ լինեմ, բայց նաև սպասում եմ, որ ազնիվությունը լինի նաև բոլոր կողմերից։ Եթե որևէ քաղաքական ուժ ասում է, որ ռազմական դրությունը խանգարում է ինձ իրականացնել իմ քաղաքական գործունեությունը պատշաճ ձևով, եկեք դա քննարկենք, ես դա հասկանում եմ, և ես գտնում եմ, որ մենք պետք է դա քննարկենք կուսակցությունների, խմբակցությունների միջև, որովհետև իրոք արտակարգ դրությունը, ռազմական դրությունը սահմանափակումներ է մտցնում և դժվարացնում է քաղաքական կուսակցություններին պատշաճ ձևով իրականացնել գործունեությունը։ Բայց այդ քաղաքական, այդպես ասենք, ազատությունը իմ կարծիքով, որպես արդեն պետական գործ չի, ես համոզված եմ ձեր մեջ, ամեն մեկի մեջ կա նաև պետական, եւ որ գերեշխող է պետական գործիչ, այնդ իմաստով, որ պետությանը չպետք է վնասի որևէ բան։ Դա չպետք է լինի ի վնաս պետության եւ ժողովրդի, քաղաքացու անվտանգության երաշխիքների։ Հիմա նայեք, սա շատ կարևոր ամբիոն է, այստեղի մեսեջը հասնում է ոչ միայն մեր հասարակությանը, այլ նաև միջազգային հանրությանը։ Սա էր պատճառը, ես հեռու եմ խորհուրդներ տալուց, նույնիսկ, չգիտեմ, քաղաքական ապրած կյանքի, սպիտակ մազերնի, ոչ, խորհուրդները դա անշնորհակալ գործ է, չտամ, բայց մի բան պետք է ասեմ, ես ասել եմ, որ օրինակ Լուսավոր Հայաստան, դուք ունեք շատ լավ իրավաբաններ և կամ մեկը, անուն չեմ ուզում ասեմ, որ ես չպատասխանի, որ շատ լավ միջազգային իրավաբան է, հարցրեք իրանից, կարելի է արդյոք այն ինչ որ ստորագրվել է այդ հայտարությունը, համարել կապիտուլյացիա։ Նայեք, այսօր աշխարհում միայն երեք տեղից է հնչում, որ Ղարաբաղը կամ Հայաստանը կապիտուլյացիա է ստորագրել։ Դա ամեն օր 20 անգամ ասում է Ալիևը, որովհետև ինքը գիտի ինչ է նշանակում Հագայի 1907 թվականի պատերազմի և ցամաքային զորքերի մասին կոնվենցիա, և այդ կապիտուլյացիայի հասկացողությունը, definition, հասկացողությունը տարբեր տեղեր մտել է, դա չի կարելի համարել դա կապիտուլյացիա, որտեղ դա լսում է ուրիշը, թշնամին է լսում, ժողովուրդ, կապիտուլյացիա չէ դա, դա հայտարություն է, շատ վատ, ուժային ձևով պարտադրված, անորոշ մի հայտարություն է, որ մեր հակարակորդը այս անորոշությունը արդեն օգտագործում է իր օգտին, ես ուզում եմ, որ մենք մեր օգտին փորձենք օգտագործենք այդ անորոշությունը։ Նայեք, երբ որ ասում եմ այստեղից մեսեջը գնում, ես ուշադիր համոզված եմ դուք էլ լսում էի, օրինակ, երեկվա սենատի մեր կոլեգաների ելույթները, ես ամբողջությամբ լսեցի, ես գիտեմ, խոսում եմ և լսել եմ մեր կոլեգաների ելույթները Նիդերլանդներում, Լյուքսեմբուրգում, Իսպանիայում, Եվրոպարլամենտում, այլ երկրները հիմա շարունակում են այդ հարցը քննարկել, բոլոր այս մեր կոլեգաները ասում են, որ Հայաստանի վրա հիմա կախված է Թուրքիայի վտանգը, և մեր բարեկամները, Ռուսաստանի մեր բարեկամները ասում են, որ այդպիսի վտանգ Թուրքիայից Հայաստանը վերջին անգամ տեսել է ցեղասպանության օրերին 1915 թվականից հետո։ Հիմա բոլոր այս մեր կոլեգաները ասում են, որ Հայաստանում կա վտանգ Թուրքիայի ագրեսիվության պատճառով, Թուրքիայի մեծ կուտակումների պատճառով սահմանի մոտ, Ղարաբաղում Թուրքիայի անսահմանափակ հնարավորությունների զորքերի, որտեղ նրանք այդպեսի որոշում են ընդունել անորոշ։ Եվ մենք այստեղ ասում ենք, ժողովուրդ, վտանգ չկա, որևէ ինչ ա եղել, պատերազմը ավարտվել է, հայտարությունը ստորագրվել է, գնանք հանգիստ կյանքով ապրենք։ Ուրեմն և ամբողջ աշխարհում այս վտանգը նրանք տեսնում են և խոսում են, ոչ միայն խոսում են, այս վտանգի հիման վրա այսօր պատրաստվում են բանաձևեր, և այդ բանաձևերում պետք է նշված լինի Թուրքիայի լկտի անօրինական և ագրեսիվ պահվածքը հայ ժողովրդի և Արցախի ժողովրդի հանդեպ։ Այս իրավիճակում հակառակը այստեղից պետք է գնա այս վտանգը, այս մեսեջը, որ ժողովուրդ, աշխարհ, այսպիսի վտանգ, որ Հայաստանն է հիմա գտնվում, նույնիսկ Սիրիայում, չգիտեմ, Լիբիայում, Իրաքում,
միջերկրական Կիպրոսում, չգիտեմ, Հունաստանում չկա։ Ես համաձայն եմ, եկեք նայենք այն մասը, որ մենք բոլորս մարդու իրավունքների քաղաքական հարցով եկեք նայենք։ Բայց ռազմական դրությունը նաև կոնկրետ նպատակ ունի, նայեք օրինակ ռազմական դրության մասին օրենքի 7-րդ հոդվածը, այն բոլոր միջոցառումները, որ իրականացվում են ռազմական դրության ժամանակ։ Եթե դուք գտնեք այնտեղ այդ կարծեմ, չգիտեմ, 10-ից ավել միջոցառումներից, որ որևէ մեկը այսօր ակտուալ չէ, ես պատրաստ եմ ձեզ հետ քննարկել հանելու մասին հարցը։ Բայց ժողովուրդ, մի հարց կա, որ շատ զգուշ պետք է խոսենք։ Մենք միշտ համարում ենք, որ տերորիզմը մեզնից հեռու է։ Նայեք, ես վերջերս զրույց եմ ունեցել իմ կոլեգայի մտերիմ պատգամավորի հետ Նիդերլանդերում, Հոլանդիայում, որ ասում էր, մենք համարում ենք, որ տերորիզմը մեզնից հեռու է, բայց այն ինչ որ տեղի ունեցավ Նիցայում, Նոտրդամ Նիցայի եկեղեցում, Ավստրիայում, մենք զգում ենք, որ մենք բոլորս հիմա տերորիզմի վտանգի տակ են։ Իրենց համար տերորիզմը դա այն, չգիտեմ, դանակով մարդը, որը մտնում է և եկեղեցում մարդու գլուխ է կտրում, կամ Ավստրիայում զենքով աջուձախ մարդ է սպանում, մեզ համար տերորիզմը լրիվ նոր հասկացողություն է, ու մենք չգիտենք դա ինչպես է լինելու։ Մենք ունենք այսօր, չգիտեմ, հազարներ պրոֆեսիոնալ տերորիստներ մեր սամանի մոտ, ունենք մոտ 500 մինիմում առնվազն բաց սահման այս մարդկանց համար։ Մենք ունենք այսօր Թուրքիայի սահմանը, որը, որ եթե համարում ենք ժամանակին երաշխավորված համատեղ հայ-ռուսական պաշտպանության ներքո, այսօր կասկածներ են առաջանում, որովհետև արդեն դա սահմանապահի հնարավորությունից դուրս է գալիս այդ մեծ կուտակումը թուրքական զորքերի, թե Նախիջևանում, թե Թուրքիայի ամբողջ մեր սահմանին։ Եվ դուք ասում եք, որ այդ վտանգը չկա։ Ժողովուրդ, ինչպես ենք մենք հիմա մտածում և տեսնում այս տերորիզմի վտանգը։ Հարցը այդ չի, որ կա թե չկա, ես զգում եմ որպես Հայաստանի քաղաքացի և Հայաստանի այլ քաղաքացիների մտահոգությունը, ես զգում եմ և խոսում եմ, մենք երաշխավորված պատասխան չունենք այսօր։ Այս երաշխավորված պատասխանը ավելի հեշտ է գոնե այս իրավիճակում տալ, որովհետև, նորից եմ ասում, որևէ նույնիսկ պատկերացում մենք չունենք այս փոփոխված իրավիճակը, որ մենք հիմա գտնվում ենք, Արցախը գտնվում է անվտանգության տեսակետից, ինչ նոր մարտահրավերներ և վտանգները տալիս ներկայացնում Հայաստանին։ Եվ շատ կարևոր բան, ինչի մասին ես չեմ խոսում, բոլորն են խոսում, աշխարհի մեր գոլեգաները, կա հայտարություն ստորագրված Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի կողմից, այն անորոշությունները, որ կան, արդեն պարզ երևում է, նույնիսկ ոչ անորոշ, այլ որոշակի կետերի խախտումը մենք տեսնում ենք, և տեսնում ենք Ադրբեջանի կողմից, տեսնում ենք Թուրքիայի կողմից, նայեք, հա Թուրքիան որևէ ձևով նշված չէ հայտարության մեջ, բայց Թուրքիան այսօր բազմիցս հայտարում է, որ նրա ինքը պետք է մտնի Լեռնային Ղարաբաղի տարածք որպես մոնիտորին և այլն։ Հիմա եթե այդ խախտումները կան, արդյոք դու գտնում ես, որ 1960 խաղարար ռուս խաղապա զինվորներ այնտեղ կարող են այդ չեզոքացնել այդ վտանգը։ Բա մեր բանակը չպետք է նաև մարտական այս իրավիճակում, այս ամենի չես, բայց մարտական իրավիճակում լինի, որ որևէ խախտման դեպքում նաև օպերատիվ ձևով արձագանքի այն խախտումներին, որոնք կարող են լինել, որոնք հաստատ լինելու են, արդեն կան։ Ես գտնում եմ, որ եկեք տարանջատենք, հա, քաղաքական մասը և իրավական մասը։ Եթե դուք կրկնեմ, եթե գտնում եք կան կետեր, որոնք այս իրավիճակում հնարավոր է փոխել քաղաքական գործնեությունը ավելի պատշաճ իրականացնելու համար, եկեք քննարկենք, մեր խմբակցությունը պատրաստ է, դուք պատրաստ եք, նայենք ինչ, բայց այն ռազմական մասով, որը առայժմ վտանգ է ներկայացնում և մենք չենք գտնում, որ պատերազմը ավարտվել է այս հայտարությամբ, դա զինադադար է համարում, չգիտեմ ինչ, ինձ թվում է, որ ռազմական մասով պետք է փորձենք մաքսիմում օգտագործենք բոլոր իրավական, այն թվում նաև ռազմական դրության հնարավորությունը։ Շնորհակալություն։